ընդունված ավանդույթ է, ասում են՝ մի բաժակ խմենք, ինչ որ մի կարևոր միջոցառումից առաջ, շատերի մոտ դա ընդունված է, երբեմն դա ես լսում եմ նաև վիրաբույժների կողմից, երբեմն նաև նկատելի է, որ այդ մի բաժակը մեկի վրա ունենում է լավ ազդեցություն, մեկ ուրիշի վրա վատ, եւ ընդհանրապես այդ մի բաժակը շատ հաճախ դառնում է ոչ թե մի, այլ 2, 3, 4, եւ մեկի մոտ կարող է առաջանալ շատ էйֆորիկ տրամադրություն, դառնում է, այսպես ասած, քեֆչի, իսկ մյուսը հակառակը դառնում է կռվարար, կարծես թե մարդու դիմապատկերը փոխվում է։ Ինչ է տեղի ունենում օրգանիզմում։ Լավ հարցեր, ինձ գցեցիք, կարելի ասել, հիշողությունների գիրկը, որտեղ ես 78 թվից աշխատել եմ Միքայելյանի վիրաբուժական ինստիտուտում, այն ժամանակ լուսահոգի Ալեքսանդր Լվովիչը դեռ կար, ծանոթ եմ անձամբ շատ լուրջ, լավ վիրաբույժների հետ, հետագայում աշխատել եմ Էրեբունի հիվանդանոցում, էլի շատերի հետ շփվելով, շատերի հետ ունեմ շատ ջերմ հարաբերություններ։ Իհարկե, մարդիկ կային, որոնք որ տեսել եմ տարբեր վիճակներում այդ մարդկանց վիրահատությունից առաջ, սենց ասեմ, ժողովրդի մեջ ոնց որ շատ հետաքրքիր խոսույթ է դառել, մարդիկ խմում են, մտնում են վիրահատության, բայց հավատացեք, որ տենց չի լինում։ Կարող է վիրահատությունից հետո, նամանավանդ ծանր վիրահատությունից հետո, հերթապահության ժամանակ կամ հերթապահության վերջում կարող է այդ ձեր ասած 50 գրամը խմել։ Մարդը զուտ այդ լարվածությունը թոթափելու համար։